Ողջույն Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցելու ենք ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Կոնջորյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակ լրատվամիջոցում մի հրապարակում լայն քննարկումների առիթ դարձավ։ Ըստ այդ հրապարակման ԱԱՀ-ի տնօրեն Արթուր Վանեցյանը հովանավորել է վարչապետի և նրա ընտանիքի դեմ քարոշչությունը, վերջնանպատակ ունենալով իբրև վարչապետին Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելը։ Գիտենք, Արթուր Վանեցյանը հերքել է ծայրից ծայր սուտ որակելով այդ հրապարակումը, որքանով հավանական սցենար է սա։ Ես անկեղծ ասած չէի ցանկանա դետալների մեջ խորանալ եւ մարակրկիտ վերլուծության ենթարկել եւ ինչ-որ արձանագրումներ անել, որովհետեւ մամուլում հրապարակվել է տեղեկատվություն, այսպես նշեցիք, Արթուր Վանեցյանը համարել է, որ դա չի համապատասխանում իրականությանը։ Ամեն դեպքում իմ տպավորությամբ բավական այսպես հիմնավոր չէր նաև հերքումը, որովհետև կարծում եմ, որ այնտեղ բավական փաստեր կային շարադրված, որոնց շուրջ, եթե իսկապես կա հիմնավոր հերքում, ապա պիտի դա իսկապես լինի հիմնավոր, ոչ թե պարզապես այսպես հերթապահ մի նախադասության ասել, որ սուտ է եւ ավարտել։ Ամեն դեպքում ես սրանից ավել չեմ կարող մեկնաբանություն անել, եթե ինչ-որ մի պահի կլինեն նոր փաստեր, որոնք որ ի հայտ կգան եւ նաեւ կլինեն արդեն պետական մարմինների այսպես ձեռքի տակ եւ իրավասության ներքո, գուցե ժամանակ ավելի համապարփակ կարելի կլինի խոսել այդ թեման։ Ակնկալում եք, որ քրեական գործ հարցվի, այսինքն միգուցե իրավապաներ ուսումնասիրել։ Ես չգիտեմ, գուցե, ես նման տեղեկատվություն չունեմ, չեմ տիրապետում, ամեն դեպքում վստահեմ, որ իրավապահ մարմինները եւ բոլոր պետական կառույցները ուշադրությամբ հետևում են մամուլի բոլոր հրապարակումներին այս կամ այն, եւ եթե որևէ տեղ լինի ինչ-որ մի առիթ, ինչ-որ մի փաստ, որի շուրջ կարիք կլինի լրացուցիչ քննության, կարծում եմ, որ նման նախաձեռնություն պետական մարմինների կողմից կլինի։ Ես այս պահին չունեմ նման տեղեկատվություն։ Շատ լավ, չհավատացիք Վանեցյանի հերքմանը եւ չեք հավատում վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակ լրատվամիջոցում արված հրապարակման իսկությանը։ Ես անկեղծ ասած ոչ թե չեմ հավատում հրապարակման իսկությանը, հրապարակման մեջ կային արձանագրված բազմաթիվ փաստեր, որոնք երբ որ այսպես անաչառ աչքով վերլուծության է ենթարկում, ապա որոշակի տրամաբանության որոշակի կետեր կան, որոնք իրար իսկապես հատվում են, բայց ամեն դեպքում ես չէի ցանկանա իմ, քանի որ ես հանդիսանում եմ պետական պաշտոնյա, ես չէի ցանկանա իմ մեկնաբանությունները, իմ անձնական բնույթի վերլուծությունները առայժմ հրապարակել, որպեսզի դա չստացվի ժամանակից շուտ, հա, ինչ-որ վերլուծություններ անել։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ այնտեղ կային բավականին այսպես կարևոր արձանագրումներ, մասնավորապես ես չեմ ցանկանում դետալ առ դետալ դրա մասին խոսել, վստահ եմ, որ եւ դուք եւ հեռուստադիտողները մարակրկիտ նայել են, բավական քննարկվեց։ Ամեն դեպքում ես գիտեք կարծում եմ նաեւ, որ այստեղ սա ժողովրդավարության, ժողովրդավարական բաց հասարակություն կառուցելու ինչ-որ իմաստով արդյունքն է, գիտեք, տեսեք, վարչապետը այսօր եւ վարչապետի ընտանիքը բաց է, թափանցիկ է հանրության հետ, թաքնված չի այս կամ այն շղարշի ետևում, ինչպես որ նախկինում է եղել, եւ երբ որ դու բաց ես հանրության հետ, դու ինչ-որ իմաստով կարող է թվալ, թե դու նաև ինչ-որ իմաստով ռիսկի ես ենթարկում քեզ չարակամների համար, հա, բայց ես կարծում եմ, որ ի վերջո դա է ճիշտ ճանապարհը, որովհետև եթե մենք չունենք, իսկ մենք չունենք հանրությունից թաքցնելու ոչինչ, ապա մենք չպետք է վախենանք հանրության հետ լինել ազատ եւ բաց։ Իհարկե որոշ չարակամներ կարող են փորձել օգտվել այդ բացությունից, բայց ես կարծում եմ, որ ի վերջո մեր հանրությունը ավելի ճիշտ գնահատական կտա այս ամենին, եւ բոլոր նրանք, ովքեր այս կամ այն կերպ զարտուղի մեթոդներով փորձում են ինչ-որ պղտոր ջրում ձուկ որսալ, ի վերջո կանգնելու են պատասխանատվության են ենթարկվելու։ Ձեր կարծիքով իրավացեն այն տեսակետները, նաեւ հայկական ժամանակում է բերվում այդպիսի պնդում, որ Վանեցյանը փաստորեն հեղաշրջման սխեմաներում է ընդգրկված եղել։ Ես անկեղծ ասած չէի ցանկանա այդ արձանագրումը անել այս պահին, որովհետև դա կլինի զուտ ենթադրություն, հա, եթե լինեն ծանրակշիռ փաստեր,
ինչ որ մի պահի, որոնք որ եթե լինեն իհարկե արդեն կդառնան նաև իրավապահ մարմինների քննության առարկա, այդ ժամանակ կարելի է դրա մասին խոսել։ Բայց այս պահին ես կցանկանայի պարզապես սահմանափակվել նրանով, ինչ որ ասեցի։ Ուղղակի հիշեցնեմ Վանեցյանի հրաժարականի տեքստում բերված իր խոսքերը, շատեր դանկալեցին վարչապետին ուղված կոչ, կանգ առի կոչ, նաև կառավարմանը որոշակի գնահատականներ տրվեցին, որոշումների տարերայնություն, գործողությունների հախորնություն, առաջնայինը երկրորդականից, անցողի կմնայունից չտարբերելու գործելա ոչ։ Գիտեք, դա այդ հայտարարությունը շատ ոչ պրոֆեսիոնալ մերկապարանոց ձևակերպումներով հայտարարություններ և բնականաբար այն խորհրդատումները, ովքեր որ խորհուրդ էին տվել Արթուր Վանեցյանին, ըստ երևույթին պիտի այդ խորհուրդներից նա չօգտվեր, բայց կարծես թե շարունակում է օգտվել այդ նույն մարդկանց խորհուրդներից և շարունակում է նմանատիպ հայտարարություններ անել այս կամ այն դոզավորմամբ։ Չգիտեմ, նույնիսկ երևի կարիք չկա դրանից ավելին խորանալ և մեկնաբանել այդ արտահայտությունները։ Այնուամենայնիվ, Միքայել Մինասյանի հետ նրա հավանական կապը դուք բացառում եք, ինչ կարող ես ես քանի որ չեմ տիրապետում տեղեկատվության, չեմ կարող ասել, հեր բացառում եմ, փաստում եմ, արձանագրում եմ, ամեն դեպքում ես տեսնում եմ, որ ընդհանուր առմամբ Արթուր Վանեցյանի պաշտպանությամբ զբաղվում են մարդիկ, ովքեր որ սերտագույն կապեր ունեն նախկին ռեժիմի ներկայացուցիչների հետ, ովքեր ոչ միայն կապեր ունեն, այլ հենց իրենք են այդ նախկին ռեժիմի ներկայացուցիչները։ Ես անուններ չեմ ուզում տալ, մարդիկ շատ լավ հասկանում են, եթե կարիք լինի ինչ-որ մի պահի անուններ տալ, բնականաբար ես կտամ այդ անունները, բայց ամեն դեպքում այդ պաշտպանությամբ զբաղվող մարդիկ կան և ինձ համար դա զարմանալի է, առնվազն իմաստով, որ եթե Արթուր Վանեցյանը յուրաքանչյուր արտահայտության հետևից մի հատ ավելացնում է պատիվ ունեմ, բայց կան մարդիկ, ովքեր որ իրեն այսօր պաշտպանում են և այդ մարդիկ եղել են ժամանակին անպատվության խորհրդանիշը Հայաստանում, դա իրեն պիտի մի քիչ մտահոգելու տեղի գտա։ Այ եթե դիտարկում ենք Միքայել Մինասյանը ընդդիմադիր ճամբարում է, նրանց քաղաքական շահերը ձեր գնահատական չեն։ Նրանք չեն կարող գիտեք լինել ընդդիմադիր, ում պետք է լինեն ընդդիմադիր, օրինակ Միքայել Մինասյանը։ Միքայել Մինասյանը ժողովրդին պիտի լինի ընդդիմադիր։ Միքայել Մինասյանը մերժված ռեժիմի, մերժված անհատականության, ամենամերժված այսպես ներկայացուցիչներից մեկն է։ Միքայել Մինասյանը այն մարդկանցից մեկն է, ով հավաքական կերպարն է նախկին համակարգի, որին որ հանրությունը մերժել է։ Այսինքն, ինչին պիտի Միքայել Մինասյանը ընդդիմությունը։ Բայց պարոն Կոնջերյան, ունի մեդիա մեծ ռեսուրսներ, գումարի խնդիր կարծես թե չունի և կարելի է ինչ-որ կարիերա ստանալ։ Այո, կարելի է ինչ-որ, ես կարծում եմ, որ այդ պղտոր ջրում ձուկ որսալու գործընթացը, որ այսօր Հայաստանում որոշ անձինք իրականացնում են իրենց մեդիա ռեսուրսներով, ֆինանսական ռեսուրսներով, որոշ ժամանակ գուցե հնարավոր է մարդկանց այսպես հա փորձել մարդկանց ինչ-որ մի խմբի մոլորեցնել, բայց ես կարծում եմ, որ այդ խումբը շատ քիչ է, որովհետև տեսեք, երբ որ դաշտը բացվել է հեղափոխությունից հետո, այսպես կապանքներից ազատվել են, հա, բոլոր լրատվամիջոցները, բոլորը կապանքներից ազատվել են, և սա է ժողովրդավարության ճանապարհը, սա ունի նաև իր այսպես պաբոչնի էֆեկտ կոչվածը, հա, որ կողքից նաև դա բերում է հենց այդ առիթից օգտվողներին, կողքից բերում է չարամիտներին, ովքեր որ փորձում են այդ ազատությունը օգտագործել որպես կործանարար իրենց կործանարար նպատակների համար, և այո, մենք տեսնում ենք, որ այսօր մարդիկ խոսքի ազատության դրոշի ներքո ֆեյքային ամենակեղտոտ ուրեմն քարոշչությունն են, պրոպագանդան են իրականացնում իշխանության և ժողովրդի նկատմամբ, օգտագործելով իրենց մեդիա ռեսուրսները և ոչ միայն մեդիա։ Բայց ես կարծում եմ, որ դա շատ ժամանակավոր է և մեր հանրությունն արդեն իմունիտետ ունի դրա նկատմամբ։ Մարդիկ շատ լավ հասկանում են, գիտեք, ով է, մարդիկ արդեն լավ հասկանում են, որ հեռուստաալիքը, ում ամենօրյա քաղաքական շահերի սպասարկման պրոպագանդայի բութ գործիք է, և պարզապես թեքում են ալիքը, այլևս է, իմունիտետը կա։ Պարոն Կոնջերյան, թե Վանեցյանի ակտիվության ֆոնին, թե նաև այն խոսակցությունների ֆոնին, որ նա քաղաքական կուսակցություն է ստեղծում, Տաշիր գրուպի սեփականատեր Սամվել Կարապետյանի եղբոր Կարեն Կարապետյանի հետ, այդպիսի հրապարակումները
մինչ այժմ չեն հերկվել, ավելին Դանիել Հովհաննեսյան օրինակ կա ասած, որ նույնիսկ հայտնի գրասենյակի տեղը եւ այսպիսի հրապարակումների ֆոնին արդյական է դառնում Վանեցյանի հրաժարականի իրական պատճառները եւ իրական հանգամանքները։ Այդ դուք որպես նաեւ իշխող ուժի ներկայացուցիչ խորքային իմաստով մինչեւ հիմա գիտեք որն էր այդ պատճառը։ Բնականաբար ես եթե պատճառը ոչ դետալային հիմա չներկայացնեմ, ապա պատճառը եղել է այն, որ վարչապետը գողջի եղել Արթուր Վանեցյանի աշխատանքից։ Հա, սա շատ շատ թե կոնկրետ աշխատանքի որ դետալներից, որ ուղություններից, դա իհարկե ոչ բոլոր հարցերն են հրապարակման ենթակա, հաշվի առնելով, որ խոսքը գնում է ազգային անվտանգության ծառայության ղեկավարի վերաբերյալ, որը գաղտնիության ռեժիմ պարունակող հարց է, այսինքն այդտեղ չես կարող շատ բան հրապարակել։ Ամեն դեպքում դա եղել է աշխատանքից դժգոհություն եւ դրա համար նա ուրեմն ազատվել է իր աշխատանքից։ Հրաչ Հակոբյանը մեր տղավարում ասաց հեղաշրջման փորձն է եղել։ Ես անկեղծ ասած նայել եմ հարցազրույցը Հրաչ Հակոբյանի, կարծես թե այդքան ուղիղ տեքստով չի ասում, որ ոչ թե ակնարկում, այլ մեր հարգարժան լրագրողը պարզապես այնքան երկար այդ հարցը տվեց, որի վերջը նաև հնչեց նման պատասխան այդ հարցերի ընթացքում։ Իմ տպավորությամբ նա նման ուղղակի պնդում, որ այո եղել է, ես չզգացի, որ նման արտահայտություն է արել։ Ամեն դեպքում ես նորից եմ ասում, որ համենայն դեպս այս պահին եղած հստակ փաստեր, որոնք որ մենք մեր ձեռքի տակ ունենալով կարող ենք ասել, այ եղել է այսպիսի բան, օրինակ, որ եթե ոստիկանությունը տարածել է հաղորդագրություն կամ չգիտեմ, դա տախածությունը չկա։ Իսկ մենք որպես պետական պաշտոնյաներ պետք է հիմնվենք պաշտոնական հայտարարությունների վրա։ Հիմա մի պաշտոնական հայտարարությունից խոսենք, երբ ոստիկանությունը իր տեսանյութում ասաց, որ Ռոբերտ Քոչարյանի աջակիցը փաստորեն ընդ որում ուղիղ այդ կտորը հեռարձակեցին, Պերևառոտի հավանականության մասն է խոսում, ձերբակալված աջակիցը, երբ փորձում են մարտի 1-ի գործով ՎԿ-ին, հա, ուղղորդել որոշակի ոստիկանության, գնալ այդքան հեռու եւ կապ տեսնել այս հեղաշրջման թեմայի մեջ երկու ստեգ երկու կողմերից։ Տեսեք, ես բնականաբար իրավապահ մարմինները իրենց լիազորությունների շրջանակներում, եթե հարկ կա գնալ որքան որ պետք է հեռուն, որպեսի բացահայտեն որևէ հնարավոր այսպես ինչ-որ մի հանցագործություն, պիտի անեն, դա իրենց ֆունկցիաների մեջ է մտնում, բայց քաղաքական դավադրապաշտության նաև ծուղակը չեմ ցանկանում ես ընկնել, որպեսի ամեն ինչ կապեմ միմյանց եւ ինչ-որ հետաքրքիր ինչ-որ պատկեր ներկայացնեմ։ Ամեն դեպքում ես այո, ես կարծում եմ, որ մեր երկրում կան մարդիկ, ովքեր որ իրենց համար անձնական դժբախտություն է իշխանությունը կորցնելը, ոչ թե քաղաքական, որովհետև իրենք իշխանությունը ծառայացրել են բացարձակապես իրենց անձնական նպատակների իրականացման համար, եւ այդ իշխանությունը կորցնելով նրանք անձնական դժբախտության, այսպես ողբերգության մեջ են հայտնվել, եւ նրանց անցած ճանապարհն ու կենսագրությունը թույլ են տալիս մարդկանց ունենալ ողջամիտ կասկածներ, որ նրանք կարող են ամենաանմաքուր մեթոդներին դիմել իրենց իշխանությունը վերադարձնելու համար, բայց բոլոր այդ մարդիկ պիտի պարզապես նաև այդ բացահայտումները տեսնելով հասկանան, որ ոչինչ իրենց մոտ չի ստացվելու, ոչինչ չի ստացվելու, կամ իրենք օրենքի դաշտում կփորձեն աշխատել եւ իգիտություն կընդունեն եւ հանդարտ կընդունեն արդարադատության ձեռքը, որը հասել է իրենց, եւ արդարադատությունը այո պատասխանատվությանը ենթարկելու բոլորին, ովքեր որ այս կամանը հանցանքը կատարել են, կամ իրենց ամենատարբեր այսպես զարտուղի մեթոդներով սպեկուլյացիաները, որոնք որ նախկինում գուցե անցել են, հիմա չի անցնելու պարզապես։ Պարոն Կոնջարյան, իդեմս այն փաստի ունենք մի հանգամանք, երբ Արթուր Վանեցյան փաստորեն ձեր իշխանության ընդդիմադիր Բևեռի մի հատված կարող է զբաղեցնել, իշխանության շարքերում կա զղջում, որ այդ անձին այդպիսի բարձր պաշտոններ վստահել, հաշվի առնելով նաև նրա հետագա գործունեությունը պաշտոնավարումից հետո։ Նայեք, ես նախ չէի շտապի ասել, որ այ Արթուր Վանեցյանը հիմա պիտի գա եւ դառնա եւ վերցնի ինդիմության ինչ-որ մի հատված, ես որովհետեւ ես չեմ կարծում, որ ես չեմ կարծում, որ այդ հավակնություն իհարկե բոլորը կարող են ունենալ, բայց իրականությունը եւ հավակնությունը դրանք շատ տարբեր են, որովհետեւ ես զգում եմ, որ որոշ ընդդիմադիր գործընկերներ, այսպես ասած գործընկերներ, պարզապես իրականության հետ առերեսվելու
ինչ որ խնդիր ունեն, քրոնիկ պրոբլեմ ունեն եւ չեն կարողանում իրա, այսինքն այդ ցանկալին իրականության տեղ ընդունելու խնդրի արժեվ են կանգնում, նաեւ եւ ինչ որ ես գիտեք, երբեմն ընդիմադիր որոշ այսպես կոչված ընդիմադիրների տեքստերը երբ որ լսում եմ, ինձ թվում է, որ իրենք քաղաքական մազոխիզմով են պարզապես տարապում, եւ ես չեմ հասկանում իսկապես ողջամիտ բանականությունը ուր է մնացել այդ մարդկանց, որովհետեւ այն տեքստերը, որոնք որ նրանք են արտահայտում, այդ տեքստերը ուղղակիորեն հարվածում են քաղաքացիների սրտին, հա, դրա համար ես չգիտեմ, իրենք քաղաքացիներին են, մարդկանց ժողովրդին են ընդդիմություն լինելու, թե ում։ Պարոն Քոնջորյան, իհարկե կա այդպիսի մեկնաբանություն, որ Վանեցյանը իշխանության հեղափոխական իշխանության շնորհիվ հավաքեց այդ ռեյտինգը, հա, ժողովրդի սրտերը շայեց ԱԱԾ-ի գործողությունների արդյունքում, բայց կա նաև մեկ այլ գործոն, որ եթե Տաշիր գրուպի սեփականատիրոջ եղբոր հետ սկսեն քաղաքական գործունեություն, ինչը նշեցինք, որ դեռևս չի հերկվել նրանց կողմից, չէ՞ կարծում, որ կարող է քաղաքական որոշակի գործոն դառնալ այս ուժը, եւ կա այսպիսի մեկնաբանություն, որ կարող է հայկական քաղաքական դաշտում ռուսական տրոյական ձի դառնալ այդ ուժը, ի՞նչ է կա։ Տեսեք, խնդիրը նայեք, որն է, այդ բոլոր վերլուծությունները մի քիչ հին մտածողության տիրույթում են եւ հին Հայաստանի քաղաքական համակարգի վրա է կառուցվում։ Տեսեք, որովհետեւ այն մարդիկ, որոնց մասին դուք նշում եք, ովքեր որ տիրապետում են որոշակի ֆինանսական ռեսուրսների, գուցե այդ մարդիկ որոշակի ազդեցություն ունեին նախկին Հայաստանի քաղաքական տնտեսական համակարգի ստատուս քվոյի պայմաններում, որտեղ որ ըստ էության քաղաքացու պետության մեջ փոփոխություններ կատարելու այսպես իրավունքը ոտնահարված եւ ստորադասված էր տնտեսական լծակներին, քաղաքական լծակներին, կլանային լծակներին, եւ այդ ստատուս քվոյի պայմաններում այդ մարդիկ ունեին որոշակի լծակներ եւ իշխանություն։ Հիմա, երբ որ Հայաստանում կա ժողովրդավարական իշխանություն, կառավարություն, խորհրդարան, երբ որ քաղաքացիները իրենց ձայնը կարողանում են տեղ հասնել, երբ որ քաղաքացիներն են պետության մեջ փոփոխություններ կատարելու գլխավոր շարժիչ ուժը, այդ բոլոր մարդիկ եւ գործոնները արդեն իրենք որպես այդպեսին սնանկ են։ Եվ որքան էլ որ ուզում եք քո քսակը մեծ լինի, քաղաքականապես դու սնանկ ես, եւ դու չես կարող փողով գնել այն, ինչը որ հնարավոր չէ գնել։ Դրա համար ես կարծում եմ այդ բոլոր վելույթությունները, որը Պողոսը համագործակցում է Պետրոսի հետ, որը հանդիպել է, չգիտեմ, որտեղ այն մյուսին, որոնք որ ինչ որ հատուկ ինչ որ պլան են մշակել, որ հեսա գալու են նախկիններից, մի երկու հոգի էլ այնտեղից են աչից են հարցակվել եւ այդ ամեն ինչը պարզապես ինչ որ պարապ դավադրապաշտական նկարտումների դրսևորման կամ ցանկալին իրականության տեղ ներկայացնելու հանրության մեջ ինչ որ կասկածներ սերմանելու, որ մարդիկ սկսեն ինչ որ բաներ մտածել, ասեն, հա, կարող է, բայց ֆիսիոտիկի ինչ որ մի բան լինի եւ այլն, հա, այդ ամեն ինչի վրա պարզապես մենք այսպես լույսը վառում ենք, եւ երբ որ լուսավորվում է, մարդիկ տեսնում են բոլորի մերկությունը։ Շատ լավ, եւ առաջիկա ամիսներին ստեղծվելու է համադրական բարեփոխումների հանձնաժողով, իշխող ուժը ունի տեսլական գաղափարներ, թե ինչ փոփոխություններ են տեղի ունենալու։ Բնականաբար գաղափարներ կան, երբ որ արդեն հանձնաժողովը կստեղծվի եւ կմտնի իր գործառույթների իրականացման փուլ, նաեւ ամեն ինչ կլինի թափանցիկ ու հանրային կերպով կլինեն կոնկրետ արդեն ժամկետներում նաեւ քննարկումներ, եւ բնականաբար նաեւ մամուլը ու քաղաքացիները կկարողանան իրենց նաեւ ձայնը հնչեցնել, իրենց կարծիքն արտահայտել, եւ մենք այդ իմաստով լինելու ենք բնականաբար բաց, լինելու ենք ողջամիտ եւ լավ առաջարկների նկատմամբ լինելու ենք բաց, եւ կարծում եմ, որ առաջիկայում արդեն քննարկումները կլինի ավելի հասցեական, մենք կհասկանանք ինչ մասին։ Շատ լավ, հիմա մի քանի հանգամանքի վերաբերյալ ընդդիմադիր քաղաքական ուժերից Լուսավոր Հայաստանից պնդում է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարվի Սերժ Սարգսյանի համար կարված սուպեր վարչապետական կոստյումից եւ իր որոշակի լիազորություններից հրաժարվի, բայց այնուամենայնիվ, եթե հաշվի առնենք, որ օրինակ վարչապետը հաճախ ընդ որում կառավարության նիստերի ժամանակ հանձնարարականներ է իջեցնում ազգային անվտանգության ծառայությանը, սпасել այդ կառույցի լիազորությունների կրճատում, օրինակ նկատում եք ազգային անվտանգության, այո, ես նորից եմ նշում, երբ որ արդեն
փոփոխություններ իրականացնող հանձնաժողովը կձևավորվի եւ մենք սկսենք աշխատել, այսինքն կոնկրետ հանձնաժողովը կսկսի աշխատել, այդ ժամանակ մենք կարող ենք արդեն դետալային եւ առարկայական քննարկել։ Հիմա ես ինչ էլ որ ասեմ, հիմա կլինի զուտ գաղափարների դաշտում տեսական դատողությունների ինչ որ մի շարք, որ կարծում եմ, որ պետք չի ժամանակից շուտ ընկնել։ Ամեն դեպքում մի բան ակնհայտ է, որ մենք Հայաստանում ջատագրովն ենք եւ ստեղծում ենք եւ ամրապնդում ենք այն ինստիտուտները, որոնք որ նպաստում են ժողովրդավարությանը, այն ինստիտուտները, որոնք որ ունեն որոշակի պրոբլեմներ եւ կարիք կա կայացնելու, մենք կայացնում ենք այդ ինստիտուտները, եւ եթե որևէ մի լծակ, որ օրինակ նախկինում Սերժ Սարգսյանը օգտագործել է իչարս հանրապետության, բայց մնացել է այսօր ֆորմալ իմաստով, դա դեռ չի նշանակում, որ այդ լծակը մենք պիտի օգտագործենք։ Ցանկացած լծակ կարելի է այդ տեսանկյունից նայել, հա, կարելի է բոլոր լիազորություններին ի վերջո կրճատել եւ ասել, գիտեք, որ այդ տեսեք, այս լիազորությունն էլ է օգտագործել։ Օրինակ, իմ պատկերացմամբ ընդհանրապես դա եղել է ոչ թե, օրինակ, Սերժ Սարգսյանի դեպքում դա ոչ թե կոստյում է եղել, դա եղել է զրահ։ Սերժ Սարգսյանի զրահն է եղել, որովհետև նա ոչ միայն օգտագործել է իրեն վերապահված համանրական լիազորությունները, նա նաև օգտագործել է իրեն չվերապահված համանրական լիազորությունները, այսինքն դա ոչ միայն, այսինքն եթե այդպես նայենք, պիտի այլ ինստիտուտներ էլ մտնենք եւ այդ ինստիտուտներին էլ սկսենք արդեն այսպես մասնատել եւ քանդել, որովհետև օրինակ Սերժ Սարգսյանը նաև այնտեղ է փորձել, օրինակ դատական համակարգի վրա է փորձել ամենատարբեր ճնշումները եւ ճնշումներ գործադրել են, չէ՞, նախկին իշխանության ներկայացուցիչները։ Լավ, իսկ ինչ բաժին կա ասեն համանրադրական դատարանին այս բարեփոխումներում, հաշվի առնելով, որ փաստացի չի ստացվում լուծել այդ համանրադրական դատարանի ճգնաժամը, նույնիսկ իշխանությունը օրենք առաջարկեց վաղաժամկետ գնալ թոշակի, լավ գումարները ստանալ, բայց դատավորները մինչ օրս այդպիսի հավակնություն չեն ցուցաբերել, առավել ևս Հրայր Թովմասյանն ասաց 6 հոգու անուն տվել եւ ասաց այդ դատավորները չեն գնա։ Ես ուղղակի օրեն չէի կապի համանրադրական դատարանում ստեղծված այս ճգնաժամը համանրադրական փոփոխությունների հետ, համանրական փոփոխությունների կարիքը կա ավելի գլոբալ հարցերի կարգավորման տեսանկյունից, ավելի գլոբալ բարեփոխումների տեսանկյունից, եւ այդ թվում նաեւ դատական իշխանությունը եւս մտնում է այդ փոփոխությունների անհրաժեշտության մեջ, եւ այդ եւ կարծում եմ, այո, որ դատական իշխանության մասով եւս մենք ունենանք որոշակի այսպես քննարկումներ եւ փոփոխություններ, դա երբ որ արդեն առարկայական կլինի կտեսնենք, թե կոնկրետ որի մասին է խոսքը, բայց ես ուղղակիորեն չէի կապի մեկը մյուսի հետ, այսինքն կան մարդիկ, ովքեր ասում են, այս համանրական փոփոխությունն անում որպեսի որպեսի օրինակ վճռաբեկտն ու համանրադրականը միավորեն իրար գերագույն դատարան։ Այ հիմա տեսեք, կոնկրետ երբ որ կլինի, դուք արդեն բարձրացնում եք հարց, որը առարկայական այդ հանձնաժողովի քննարկման դիրույթում է, մասնավորապես օրինակ դատական իշխանության մասով, որտեղ որ ես կարծում եմ, որ ավելի նեղ մասնագիտական իրավաբանները պիտի այնտեղ առաջնային կարծիքը արտահայտեն, ես հետագայում արդեն դրա քաղաքական մասը մեկնաբանությունները կանեմ։ Վերջին հարցը կեղծ լուրերի հետ կապված, համացանցում ամեն օր գրեթե բոլոր քաղաքական գործիչներին վերաբերող ընդդիմադիր թե իշխանական հանդիպում են կեղծ լուրեր։ Այ իշխանությունը ունի որևէ տեսլական այս տարափի դեմ առնելու կա ինչ-որ գործիք, արդյոք ուսումնասիրել եք արևմուտքի փորձը, ինչ կարող է առաջարկել։ Նայեք, սա շատ նուրբ հարց է, եւ սա ժամանակակից աշխարհի բոլոր պետություններում ծառացած լրջագույն խնդիր է, fake news-ի խնդիրը, եւ շատ երկրներում իսկապես շատ զգուշությամբ են մոտենում այս խնդրին, այսինքն մի կողմից բնականաբար մարդիկ իրավունք ունեն ազատ խոսքի, բայց մյուս կողմից նաև մարդիկ ունեն իրավունք անաչար եւ անկողմնակալ տեղեկատվության, եւ երբ որ այս կամանը անձի ինքնարտվամիջոցները, ուժերը ոտնահարում են քաղաքացու անաչար տեղեկատվություն ստանալու իրավունքը, այդտեղ նաև գալիս է հարց, իսկ պետությունը ինչ պետք է անի։ Եվ այստեղ պետությունը արդեն իր գործիքակազմում պիտի զգուշ լինի, որ մի կողմից չվնասվի ազատ խոսքի իրավունքը, որովհետև դա մեզ համար ֆունդամենտալ արժեք է ժողովրդավարության զարգացման տեսանկյունից, բայց մյուս կողմից, այո, Հայաստանում արդեն երբեմն մանավանդ սոցիալական ցանցերում օրհասական խնդիր է դառնում այդ fake news-ի դեմ աշխատանքները։ Ես կարծում եմ, որ այստեղ մի քանի հարթություններ կան։ Առաջինը դա ամենօրյա ռեժիմով քաղաքացիների հետ աշխատելն է, երբ որ կեղծ լուր է տարածվում, պիտի շատ արագ այդ կեղծ լուրի ալտերնատիվ ճշմարտությունը
ի հայտ բերվի, եւ ես կարծում եմ, սա միայն իշխանության խնդիրը չի, սա բոլորի խնդիրն է, բոլոր քաղաքացիների խնդիրն է, եւ նաեւ բոլոր բարեխիղճ լրատվամիջոցների խնդիրն է, որովհետեւ եթե մարդիկ հիմա գիտեք, որ նաեւ ազգային ժողովում ձևավորվել է աշխատանքային խումբ, կա ձևավորված, կան մեկ այլ աշխատանքային խումբ, որը ատելության խոսքի հետ կապված քննարկումներ է անցկացնում, այսինքն կան խմբեր, որոնք որ աշխատում են այս ուղղությամբ, որպեսզի օրենսդրության մեջ հնարավոր փոփոխությունների գաղափարներ առաջարկեն, որոնք որ կնպաստեն մի կողմից այդ անաչառ տեղեկատվության իրավունքի իրացմանը, մյուս կողմից նաև որևէ կերպ չեն ստվերի ազատ խոսքի իրավունքը, որովհետև կրկնում եմ, դա մեզ համար չափազանց կարևոր է, բայց ամեն դեպքում խնդիրը շատ էական է, խնդրի սպասենք ԱԺ-ից։ Կարծում եմ, որ այո, առաջիկայում մենք կունենանք քննարկումներ, առնվազն կունենանք քննարկումներ, որտեղ որ ես կարծում եմ, որ նաև լրատվամիջոցները պիտի շահագրգռված լինեն մասնակցելու այդ քննարկումին, որովհետև տեսեք, եթե գալիս է ինչ-որ մի պահ, որ քաղաքացին, ով նստած է համակարգչի այս կողմում կամ իր սմարթֆոնով նայում է եւ ինքը գիտի, որ ամենայն համակարգչությամբ իրեն ինչ-որ մեկը խափում է, եւ ինչ-որ մի պահի, երբ որ դա դառնում է արդեն համատարած, այդ քաղաքացին նաեւ ինչ-որ պահի հենց նույն բարեխիղճ լրատվամիջոցի տված ինֆորմացիային է սկսելու կասկածել եւ մտածել է, որ իրեն նույնիսկ խափում է այս լրատվամիջոցը, դրա համար ես կարծում եմ, որ այս խնդրում fake news-ի դեմ պայքարելու եւ դաշտը մաքրելու խնդրում կառավարության, քաղաքացիների, բարեխիղճ լրատվամիջոցների նպատակները պետք է լինեն միահամուռ, որպեսզի մենք կարողանանք իսկապես դաշտը մաքրել եւ մեր քաղաքացիներին մատուցել իսկապես բաց եւ ազատ տեղեկատվություն։ Շնորհակալություն։ Factor TV-ի տաղավարում զրուցում ենք ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանի հետ։